Հիմնադրվել է 2000 թվականին։ Առաջին պահոցը Ռոբերտ Ասատյանն էր, որը 2010 թվականին պարգևատրվել է Սփյուռքի նախարարության Նուբար Պաշաբեդարով Ռուսաստանում հայ մշակույթը զարգացմանը նպաստելու համար։ Արմենիան Ղարաբաղը պարգևատրվել է ժողովրդական Ղարաբաղի անձնական պաշտպանության ոչնչով։ Ունի Ամերիկա բարի վկայակի ու դիպլոմ։ Այժմ ղեկավարում է Գևորգի Մելքոնյանը եւ Արմենիա Ասատյանը։ Արցախ, Արմենիա Ղարաբաղ, Կրասնոյարսկ, Ռուսաստանի Դաշնություն։ Արցախ ժողովրդներով դիմավորի։
Stai, stai. Ține tu mâna pe ăsta să nu se ducă. Nu tare. Հանդես է եկել բաթումի